Մեծ այսպես դժգոհություն կա նաև մարդկանց շրջանում, ովքեր վատ չեն վերաբերվում երկրորդ նախագահին, կոնկրետ երկրորդ նախագահի մասին է խոսքը, թիմի մասին չեմ խոսում։ Այո։ Եւ իրենք հիմա հրապարակային նաև հարցեր են տալիս, ասում են կներեք, եթե դուք այն հարցերը, որ հիմա տալիս եք 18 թվականի իրադարձությունների մասին, այդ հարցերը ձեզ մոտ կար այն ժամանակվանից, բա ինչ պայմանավորվածություն էիք ձեռք բերում։ Եթե կա կասկած, որ 18 թվականին տեղի ունեցած այդքան էլ որ հեղափոխություն չէր, փոխկապակցվածությունը ֆինանսական, քաղաքական առումով, հա, այն ժամանակ դուք այդքան միամիտ էիք, չգիտեմ, չէիք հասկանում քաղաքական գործընթացները։ Ի վերջո, լավ, 7 տարի անց հրապարակային քաշվեց այսպես ջրբաժան, հա, մի կողմ իրենք են, մի կողմ այս թիմն է։ Ինչու այն ժամանակ չարվեց։ Ինչու 21 թվականին չարվեց։ Մարդիկ այսպիսի հարցեր են տալիս։ Ասում եմ, վստահաբար 21 թվականին, եթե օրինակ այս խոսակցությունը վարվեր 21 թվականի ընտրություններից առաջ, Ռոբերտ Քոչարյանի հավաքած ձայները, տոկոսները լրիվ այլ պատկեր կունենային։ Կարող է 50 պլյուս չլիներ, բայց լրիվ այլ պատկեր։